մի հացի քաշը, հացի խոնավությունը եւ բացահայտվի թե որքան է գեղց բարձրացումը։ Եվ դա մնաք հացին չի վերաբերվում։ Մեր նամակում գրված է այսպես. Առաջ երկին հաց շաքարված, այնուհետև կարակ, այնուհետև բենզին եւ այլն եւ այլն։ Հիմա չի առաջ գնում մեր նամակների արձագանքը չի բավարարում, այսինքն պետական հասարակական կառույցները եւ մամուլը։ Այսինքն պատասխանել են թե ոչ։ Առաջի արձագանքը եղել է հետեւյալը. Մեր նամակ ուղարկվել է ՍՆԴ-ի պետական ծառայության։ Երբեք ուղարկել։ Մոտ մեկ տարի առաջ, ցույց։ Ու ཐամից մոտավորապես։ Եվ ՍՆԴ-ի պետական ծառայության տեղը ես գիտեմ։ Ու իրան չի բավարարում իրանց մոտեցումը, իրանց աշխատանքը։ Պրեզիդենտը ունի, երկրի ղեկավարը ունի կոնտրոլի ծառայություն։ Վերահսկողական ծառայություն։ Վերահսկողություն ծառայություն։ Մենք դուք ուղարկել եք նախագահի, նախագահ մակագ, նախագահական մակագրել է ՍՆԴ-ի անդամ ծառայություն։ Լավ։ Մեր նամակը գնացել են դուք։ Իս ծառայությունից դուք ինչ են պատասխանել։ Ծառայությունից ես որևէ բան պատասխանել եմ։ Կզբաղվեմ։ Ընդամենը դա Քրիստոսի երկրորդ գալստյանը։ Արդեն բազա։ Ձեր պահանջը։ Մեքենայի, ասում եմ։ Յուրատվարտական մեքենայի աշխատանքը այդ անիվների արակում մեր նամակը կորավ։ Չկորավ, գնաց ՍՆԴ-ի պետական ծառայություն, որտեղ ասում են դուք զբաղվեք, մենք ունենք պլաններ, մենք ունենք առաջնահերթություններ։ Իսկ ես դեմ եմ ՍՆԴ-ի պետական ծառայություն տեղը ես գիտեմ։ Պետք է մենք ասելով բարողների միությունը կամ այլ հասարակական կառույց մամուլի հետ և Հովսեփյանը ինչ արել վերահսկողության պետը։ Եվ իրանց պերսոնալ իրար հետ գնում են խանութ, մի քանի տեղից վերցնում են հաց, տարբեր։ Ուղարկում են լաբորատորիա, հաջորդ օրը ստանում են պատասխան։